Մենք զբաղեցնել տեղերը։ Նիստը սկսվում է։ Բարև ձեզ, սարգելի գործընկերներ։ Դահլիճում լռություն։ Տեղադրեն քարտերը և գրանցվեն, գրանցում։ Ինսուն հինգ պատգամավոր է գրանցվել, քվորում կա, սկսենք աշխատանքները, նախ քվեարկենք երեք քննարկված նախագծերը։ Քվեարկության են դրվում Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագիծն ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 84 դեմ 14 0-0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 84 դեմ 0 ձեռնպահ 3 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված պետական գույքի մասնավորեցման 2017-2020 թվականների ծրագրի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 84 դեմ 0 ձեռնպահ 3 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Եղիշե Սողոմոնյանի, Արտակ Մանուկյանի, Վարդան Աթաբեկյանի, Համազաս Դանելյանի և Երջանիկ Հակոբյանի կողմից ներկայացված հաշվեքննիչ պալատի մասին օրենքում փոփոխություններ և լրացում կատարելու մասին օրենքի նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 84 դեմ 0 ձեռնպահ 3 որոշումն ընդունվել է։ Վարման կարգի վերաբերյալ Էդմոն Մարուկյան։ Պարոն Միրզոյան, մեզ կիրազեկեք, թե ինչ ա փոխվել, որ պետք է դատավորի ընտրություն տեղի ունենար և հարցը դուրս ա եկել։ Մամուլում տեղեկություններ կան, որ դատավորները հրաժարվում են այս խորհրդանի կողմից ընտրվելուն մասնակցել։ Խնդրեի պարզաբանել և նաև ԲԴԽ-ից պարզաբանում պահանջել նման բանկա, թե ոչ։ Շնորհակալություն հարցը բարձրացնելու համար, պարոն Մարուկյան, քվեարկությունները ավարտվելուց անմիջապես հետո ես ինքս պատրաստում եմ այդ հարցին անդրադառնալ, այդպես էլ կվարվենք։ Այժմ քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված թմրամիջոցների և հոգեմետ հոգեներգործուն նյութերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և գից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 86 դեմ 0 ձեռնպահ 1 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Եվրասիական տնտեսական միության շրջանակներում թանկարժեք մետաղների և թանկարժեք քարերի հետ գործառնությունների իրականացման առանձնահատկությունների մասին համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Քվեարկություն։ Կողմ 88 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։
Քվեարկության դրվող նախագծերի հաջորդ փաթեթում սահմանադրական օրենքներ կան, ուստի նախագծերի փաթեթը պետք է ընդունենք պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով։ Եվ այսպես, քվեարկության է դրվում իմ քայլը խմբակցության կողմից ներկայացված կուսակցությունների մասին սահմանադրական օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Վարման կարգի վերաբերյալ Գուրգեն Բաղդասարյան։ Շնորհակալություն։ Մենք այս փուլում դրական արձագանք կտանք, այսինքն կողմքը վերակենք նախագծին, բայց մեր մտահոգությունները հայտնել ենք հեղինակին, հուսով ենք, որ երկրորդ փուլում քվեարկության ժամանակ մեր նկատառումները հաշվի առած կլինեն։ Շնորհակալություն։ Քվեարկություն։ Կողմ 99-1 ձեռը պազրով որոշումն ընդունվել է։ Քվեարկություններն ավարտվեցին, վարման կարգի վերաբերյալ համաձայն պլանել են։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան։ Ես ուզում եմ արձագանքեմ Լուսավոր Հայաստանի իմ գործընկերոջ ասած խոսքին, ինչպես որ արդեն պայմանավորվել ենք աշխատանքային կարգով, այն շատ կոնկրետ 2-3 կետերը, որոնց հետ կապված Լուսավոր Հայաստանը մտահոգություն ունի, մենք մինչև երկրորդ ընթերցում նորից կքննարկենք և կտեսնենք, որտեղ կարող ենք հնարավոր լուծումներ գտնել։ Սրանով նաև ուզում եմ վերահաստատել պատրաստակամությունը, թե խորհրդարանական, թե արտախորհրդարանական ցանկացած կուսակցության հետ աշխատանքային, եթե պետք է նաև հրապարակային կարգով քննարկելու բովանդակությունը և նաև հիշեցնել, որ կուսակցության մասին օրենքի երկրորդ ընթերցման կազմակերպության հրատապության մասին մինչև տարվա ավարտը, ուստի նաև սա հաշվի առնել, որ առաջիկա 10 օրի ընթացքում մենք փորձենք այդ քննարկումները ամփոփել։ Շնորհակալություն։ Քվեարկությունները ավարտվեցին, անդրադառնամ Վճռաբեկ Դատանի նախագահի և դատավորի թեկնածուների և այդ թափուր տեղերը լրացնելու ընտրության հարցին և ազգային ժողովի օրակարգից այդ հարցի դուրս բերմանը, տեղեկացնեմ, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահը ինձ նամակ է գրել, նամակը մի փոքր երկար է, բայց ես կմեջբերեմ այն հատվածները, որոնք հուսամ ամբողջովին կներկայացնեն նամակի իմաստը։ Նախ տեղեկացվում ենք, մենք պատգամավորներս, որ թեկնածուները տեղեկացվել են նիստի վերաբերյալ հեռախոսազանգով, ինչը ըստ երևույթին պատշաճ չեն համարել և չեն հասցրել պատրաստվել։ Մյուս կողմից նամակում նշվում է, որ ազգային ժողովի լիագումար նիստում իրենց տեսլական ներկայացնելիս թեկնածուները պետք է խոսեն դատական իշխանության հեռանկարների և համակարգի առջև ծառացած խնդիրների վերաբերյալ, այդ հարցերը վերաբերում են դատավորների իրավական և սոցիալական երաշխիքների ապահովմանը, դատաների ծանրաբեռնվածությանը, նյութատեխնիկական պայմաններին և այլնին, սակայն հաշվի առնելով հետպատերազմյան իրավիճակը և ծառացած ավելի հրատապ լուծումներ պահանջող հարցերի շրջանակը իրատեսական չէ դատական իշխանության հուզող այս հիմնախնդիրների շուրջ կառուցողական և արդյունավետ քննարկում կազմակերպելը։ Այս պատճառով ԲԴԽ նախագահը իր և թեկնածուների անունից խնդրում է հարցը հետաձգել։ Սա է ամբողջը։ Մենք բնականաբար ընդառաջում ենք այս խնդրանքին և հարցը կհետաձգենք։ Այժմ անցնում ենք մեր աշխատանքներին և քննարկում ենք, շարունակում ենք քննարկել ազգային ժողովի պատգամավորներ Վլադիմիր Վարդանյանի, Աննա Կարապետյանի, Հովհաննես Հովհաննիսյանի, Վիկտոր Ենգիբարյանի, Արփինե Դավոյանի, Քրիստինե Պողոսյանի և Վահագն Հովակիմյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքում փոփոխություն և լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը ձայնը տրվում է հարագից զեկուցող Արդարադրության նախարարի տեղակալ Արմեն Հովհաննիսյանին։ Հրավիրում եմ ամբյոնի մոտ։ Շնորհակալություն,
ազգային ժողովի արգելի նախագահություն, արգելի պատգամավորներ, նշեմ, որ նախագծի վերաբերյալ սկզբունքային առարկություններ առկա չեն, առկան որոշ առաջարկություններ, մասնավորապես առաջարկում ենք 134-րդ հոդվածի առաջին մասում առաջարկվող փոփոխությանը համաուղ պարզապես փոփոխություններ կատարել նույն հոդվածի 2-րդ մասում, ոչ թե նույն հոդվածի 2-րդ մասը ուժը կորցրած ճանաչել, ինչպես նաև 132-րդ հոդվածում առկան երկինակայությունը լուծելու նպատակով կատարել համտասխան փոփոխություններ նախագծի վերաբերյալ կան նաև որոշ տեխնիկական բնույթի առաջարկություններ, առաջարկությունները նախագծի հեղինակների հետ քննարկվեն առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ, շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում։ Չկան հարցեր, պարոն Հովանեսյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մտքերի փոխանակության համար հերթագրում։ Հերթագրված պատգամավորներ չկան, եզրափակիչ ելույթներ, պարոն Հովանեսյան, ավելացնելու բան չունեք։ Հիմնական զեկուցող Վլադիմիր Վարդանյանը ևս ավելացնելու բան չունի, ես տայդեմ հարցի քննարկումն ավարտվեց։ Մենք քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված գույների տեսողությունից հաշմանդամություն ունեցող կամ ընթերցողության ֆունկցիայի այլ դժվարություններ ունեցող անձանց համար հրատարակված ստեղծագործությունների մատչելիությունը դյուրացնելու մասին, Մարաքեշի պայմանագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը, հիմնական զեկուցող Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ավագ Հովանեսյան։ Շնորհակալություն, մեծ արգո նախագահով, հարգելի պատգամավորներ, ձեր ուշադրությանն է ներկայացնում քույրերի տեսողությունից հաշմանդամություն ունեցող կամ ընթերցողության ֆունկցիաների այլ դժվարություններ ունեցող անձանց համար հրատարակված ստեղծագործությունների մատչելիությունը դյուրացնելու մասին Մարաքեշի պայմանագիրը միանալու նպատակով նախագիծը։ Փաստացի Հայաստանի Հանրապետությունում մենք բազմիցս ասել ենք, որ մտավոր սեփականությունը պետք է լինի բավականին ուժեղ պաշտպանված, սակայն նաև պետք է լինեն բացառություններ։ Այսինքն այս պայմանագրին միանալով Հայաստանի Հանրապետությունը փաստում է, որ այն ստեղծագործությունները, որոնք հատուկ մշակում են անցնում, այսինքն օրինակ բրայլի շրիֆտով են հրապարակվում, չեն համարվելու մտավոր սեփականության խախտումներ։ Սա արվում է այն նպատակի համար, որպեսզի այն մարդիկ, ովքեր հաշմանդամության որոշ խնդիրներ ունեն, կարող իրանց համար հասանելի լինի արվեստը և իրանք կարողանան ավելի լավ ինտեգրվել հասարակության մեջ։ Թերևս այսքանը սկզբունքներով փաստացի ուղղակի ասվում է, թե ինչ է համարվում ստեղծագործության մշակումը, որ ստեղծագործություններն են համարվում համապատասխանորեն մշակված և ինչ լրացուցիչ պայմաններ կա, որ դա չհամարվի մտավոր սեփականության իրավունքի խախտում։ Այսինքն օրինակ, որ որոշակի գրքեր բրայլով հրապարակվեն, դա ազատ տարածման մեջ հնարավոր լինի դնել առանց լիցենզավորման լրացուցիչ վճարների։ Թերևս այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցերի համար հերթագրում։ Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն։ Մի փոքր շտկում ուղղակի նաև կարողանանք դա մեկնաբանել հանրությունը, որպեսզի ավելի պարզ հասկանա։ Մտավոր սեփականությունը գրանցումից հետո է նման կարգավիճակ ստանում, թե ցանկացած ստեղծագործություն, որը հեղինակային է, այլևս համարվում է մտավոր սեփականություն։ Տվյալ համաձայնագիրը փաստացի հետևյալի մասին է. Եթե գրանցում ունի որևէ հեղինակային ստեղծագործություն, դա պաշտպանված է, այսինքն ես իրավունք չունեմ այն տարածելու, սակայն այս համաձայնագիրը ասում է, եթե ես այդ ստեղծագործությունը հատուկ մշակում եմ և հատուկ հասանելի եմ դարձնում միայն օրինակ այս հաշվանդամության կարգավիճակ ունեցող անձանց համար, ապա ես պարտավորված չեմ համապատասխան վճարում իրականացնել այն անձին կամ այն կազմակերպության, ում պատկանում է այդ մտավոր սեփականության իրավունքը։ Կրկին, դա արվում է նրա համար,
որ բնակչության մոտավորապես 2%-ն աշխարհի այդ խնդիրները ունի, առավելագույնը կամ մոտիկա այդ խնդիրներին, ուստի շուկայի տեսանկյունից հետաքրքիր չի բանանել, այսինքն մենք թանկացնում ենք փաստացի կրկնակի այդ անձանց համար հասանելիությունը ստեղծագործությունների, այս համաձայնագրի նպատակը նաև որ գոնե այդ լիցենզավորման ցենց ասենք վճարները մեջտեղից դուրս գան եւ ավելի հասանելի դառնան այս ստեղծագործությունները։ Արձագանք չկա։ Ավարտվեցին հարցերը, պարոն Ավանեսյան։ Մտքերի փոխանակության կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մտքերի փոխանակության համար հերթագրում։ Չկան հերթագրված պատգամավորներ, եզրափակիչ ելույթի Կարիկ պարոն Ավանեսյան, ենթադրաբար չեք տեսնում, ավարտվեց հարցի քննարկումը։ Այժմ քննարկում են կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին։ Լրություն դահլիճում խնդրում եմ։ Եվ նույնականացման քարտերի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող Արաֆիդանյան ոստիկանության պետի տեղակալ։ Շնորհակալություն, բարև ձեզ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, երկրորդ ընթերցմամբ ձեր քննարկմանը ներկայացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրի մասին եւ նույնականացման քարտերի մասին օրենքներում փոփոխություններ կատարելու վերաբերյալ։ Ներեցեք, պարոն Ֆիդանյան, ներեցեք, հարգելի գործընկերներ, խնդրում եմ դահլիճում լռություն։ Համեցեք, պարոն Ֆիդանյան, շնորհակալ եմ։ Փոփոխություններ կատարելու վերաբերյալ օրինագծերի փաթեթը։ Նախաձեռնության նպատակն է 1998 թվականի դեկտեմբերի 25-ի 821 որոշմամբ նախատեսված ոչ կենսաչափական տվյալներով անձնագրերը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տրամադրելու վերջնաժամկետը երկարաձգել 1 տարով, այն է 2021 թվականի հունվարի 1-ի փոխարեն սահմանելով 2022 թվականի հունվարի 1-ը։ Առաջին ընթերցումից հետո օրինագծի վերաբերյալ որևէ առաջարկ չի ստացվել եւ նախագծերը փոփոխության չեն ենթարկվել։ Ուստի խնդրում եմ փաթեթն ընդունել երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Ֆիդանյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարցեր չեն կարող լինել, քանի որ գրավոր առաջարկներ չեն եղել։ Հարակի ձեկուցման համար ամբյոնի մոտ եմ հրավիրում պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Արուսյակ Ջուլհակյանին։ Հարգարժան գործընկերներ, ինչպես հիմնական զեկուցողն արդեն նշեց, նախագծի վերաբերյալ առաջարկներ չեն եղել։ Նախագիծը քննարկվել է 3 ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովում եւ արժանացել միաձայն դրական եզրակացության։ Կոչեմանում կողմ քվեարկել։ Շնորհակալություն, Տիկին Ջուլհակյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մտքերի փոխանակության համար հերթագրում։ Ռուստամ Բաքվյան հանում եք ելույթը։ Եզրափակիչ ելույթներ, Տիկին Ջուլհակյան, անհրաժեշտություն չեք տեսնում, պարոն Ֆիդանյան, դուք եւս չեք տեսնում։ Ավարտվեց հարցի քննարկումը եւ այժմ քննարկում ենք կառավարության եւ ազգային ժողովի պատգամավոր Սոֆիա Հովսեփյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին և գից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Արմեն Սիմոնյան։ Մեծարգո ազգային ժողովի նախագահ, հարգելի պատգամավորներ, ներկայացված օրենքների նախագծերի փաթեթով ընդհանուր առմամբ նախատեսվում է սահմանել հետեւյալը. Համայնքի վարչական տարածքում արտաքին գովազդ տեղադրելու թույլտվության համար, այդ թվում բնակավայրերի սահմանների միջով անցնող տարածքի հատվածների միջպետական եւ հանրապետական նշանակության ավտոմոբիլային ճանապարհների օտարման շերտերում եւ պաշտպանական գոտիներում տեղադրվող գովազդների թույլտվությունների համար ներկայիս ճանապարհային հարկի փոխարեն յուրաքանչյուր ամիսը 1 քառակուսի մետրի համար վճարվում է տեղական տուրք ավականո սահմանած կարգին եւ պայմաններին համապատասխան։
միջպետական, հանրապետական եւ մարզային նշանակության ավտոմոբիլային ճանապարհներին բացառությամբ բնակավայրերի սահմանների միջով անցնող տարածքի հատվածներում, ինչպես նաեւ այդ ճանապարհների օտարման շերտերում եւ պաշտպանական գոտիներում տեղադրվող սոցիալական գովազդն ազատվում է հարկումից։ Միջպետական, հանրապետական եւ մարզային նշանակության ավտոմոբիլային ճանապարհներին Բացառության բնակավայրերի սահմանների միջով անցնող տարածքի հատվածներում, ինչպես նաև այդ ճանապարհների օտարման շերտերում եւ պաշտպանական գոտիներում տեղադրվող դատարկ գովազդային վահանակների մակերեսի յուրաքանչյուր քառակուսի մետրի համար ճանապարհային հարկը հաշվարկվում է սահմանված հարկի 25% չափով։ Եթե գովազդային ծառայությունները մատուցող գովազդակիրը միջպետական, հանրապետական եւ մարզային նշանակության ավտոմոբիլային ճանապարհներին Բացառության բնակավայրերի սահմանների միջով անցնող տարածքի հատվածներում, ինչպես նաև այդ ճանապարհների օտարման շերտերում եւ պաշտպանական գոտիներում տեղաբաշխել եւ տարածել է իր կազմակերպության գովազդը միայն արտաքին գովազդային գործունեության մասով, ապա յուրաքանչյուր քառակուսի մետրի համար ճանապարհային հարկը հաշվարկվում է սահմանված հարկի 10% չափով։ Միաժամանակ նախագծերով առաջարկվում է Նշված ոլորտում վերահսկողության իրականացում վերապահել ՀՀ քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմնին։ Ավտոմոբիլային ճանապարհների մասին օրենքում միաժամանակ առաջարկում ենք սահմանել նորմ, որի համաձայն կառավարությունը կհաստատի ապօրինի կամ օրենքի խախտմամբ տեղադրված գովազդային վահանակի ապամոնտաժման կարգը, որը այսօր գոյություն ունի։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, պատգամավորները գրավոր առաջարկներ չեն արել եւ այս այժմ հարցեր չեն կարող տալ, ըստ այդմ կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակից զեկուցման համար ամբյոնի մոտ եմ հրավիրում Գևորգ Պապոյանին, ով կներկայացնի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի կարծիքը։ Շնորհակալություն։ Ներկայացնում եմ ազգային ժողովի նախագահ, հարգարժան գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ինչպես առաջին ընթերցումից առաջ, երկրորդ ընթերցման դեպքում էլ հանրաժողովի միստին ներկա բոլոր պատգամավորները միաձայն կողմ են քվեարկել այս նախագծին, որովհետև այս նախագիծը ունի երկու դրական կողմ։ Առաջինը դա այն է, որ միտված է համայնքային եկամուտների ավելացմանը, եւ երկրորդը կողմնորոշված է դեպի բիզնեսը, մասնավորապես այն բիզնես միավորները, որոնք որ միջհամայնքային տարածքներում ունեն արտաքին գովազդա գիր վահանակներ կամ ընդհանրապես արտաքին գովազդն իրականացնում, նրանք ճանապարհային հարկը վճարելու են 0-ից մինչև 25% չափով, որի մասին անցած անգամ մանրամասը ներկայացրել եմ։ Ուստի կոչ եմ անում բոլորիդ կողմ քվեարկել այս նախագծին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պապոյան։ Մտքերի փոխանակության համար հերթագրում։ Հերթագրված պատգամավորներ չկան, եզրափակիչ ելույթներ, պարոն Պապոյան, կարիք չկա ելույթի, պարոն Սիմոնյան, դուք եւս ավելացնելու բան չունեք, հարցի քննարկումն ավարտվեց։ Հարգելի գործընկերներ, մենք այժմ ունենք երկու ընտրության հարց, հաշվեքնիչ պալատի անդամի ընտրության, երեք ընտրության հարց, հաշվեքնիչ պալատի անդամի ընտրության, կենտրոնական բանկի խորհրդի անդամի ընտրության, Եվ ազգային ժողովի տարածքային կառավարման տեղական ինքնակառավարման գյուղատնտեսության և բնապահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի ընտրության հարցերը տեղեկացնում եմ, որ եթե մենք այս երեք հարցերից ենթադրաբար այդպես էլ կլինի, եթե մենք այս երեք հարցերը քննարկենք, ընտրությունը կատարենք եւ քվեարկությունը ամփոփենք այսօր նախատեսված ժամին, մինչեւ նախատեսված ժամը, ապա մենք այսօր նաև կքվեարկենք մինչ այս պահ քննարկված նախագծերը։ Տեղեկացնում եմ, որ այդ նախագծերի ցանկում էլի սահմանադրական օրենքներ կան։ Եվ այժմ քննարկում ենք հաշվեքնիչ պալատի ընդհանրամի ընտրությունը։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 145-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի Մշտական հանձնաժողովը հաշվեքնիչ պալատի անդամի պաշտոնի համար ազգային ժողովին է առաջարկում Կարեն Արուստամյանի թեկնածությունը։ Հիշեցնեմ, որ հարցը քննարկվում է կանոնակարգի 135-րդ հոդվածով սահմանված կարգով։
Teknatsuin ներկայացնելու համար ձայնը տրվում է ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Արտակ Մանուկյանին։ Պարոն Մանուկյան, մինչև 10 րոպե ժամանակ ունեք։ Մեծ արգո ազգային ժողովի նախագահ, հարգելի հայրենակիցներ, թույլ տվեք ներկայացնեմ կենսագրությունը։ Թեկնածուի Կարեն Արուստամյանը ծնվել է 1979 թվականի հունիսի 28-ին Երևան քաղաքում, 1995-ից 2000 թվականներին ուսանել եւ գերազանցությամբ ավարտել է Երևանի պետական տնտեսագիտական ինստիտուտը հաշվապահական հաշվառում եւ աուդիտ մասնագիտացմամբ։ Այնուհետև ուսանել է նույն բուհի ասպիրանտուրայում 2003 թվականին ստանալով տնտեսագիտության թեկնածուի գիտական աստիճան։ Աշխատանքային գործունեությունը սկսել է 1998 թվականից։ Սկզբում բանկային ոլորտում, հետո աուդիտի ոլորտում։ Պետական հատվածում սկսել է աշխատել 2004 թվականից հարկային պետական ծառայությունում։ Վերահսկիչ պալատում Կարեն Արուստամյանի աշխատանքային գործունեությունը սկիզբ է առել 2005 թվականից, նախ որպես մասնագետ, գլխավոր մասնագետ, տեսության պետ, իսկ 2007-ից մինչև 2020 թվականը նա ղեկավարել է վերահսկիչ պալատի, այնուհետև դրա իրավահաջորդ հանձնացող հաշվեքնիչ պալատի մեթոդաբանության վերլուծության և միջազգային կապերի վարձունը։ 2020 թվականի ապրիլի 3-ին նախագահի հրամանագրով նշանակվել է հաշվեքնիչ պալատի անդամի ժամանակավոր պաշտոնակատար։ Կարեն Արուստամյանը ունի 20-ամյա գիտամանկավարժական աշխատանքի ստաժ, երկար տարիներ դասավանդել է Երևանի պետական տնտեսագիտական ինստիտուտում, իսկ ներկայումս ՀՀ պետական կառավարման ակադեմիայում ՀՀ քաղաքացիական ծառայության առաջին դասի խորհրդական է, մասնակցել է տասնյակ միջազգային վերապատրաստումների և գիտաժողովների։ ԵԱՏՄ բարձրագույն խորհրդի որոշմամբ արգելվել է Եվրասիական տնտեսական միության զարգացման գործում ունեցած ավանդի համաշխարհանշանով համահայկական 6-րդ խաղերի նախապատրաստման և անցկացման աշխատանքներին գործում մասնակցության համար, նաև ՀՀ նախագահի շնորհակալագրով։ Անկուսակցական է, ամուսնացած է, ունի 2 երեխա։ Այս ներկայացնելուց հետո ուզում եմ նաև հիշեցնեմ կամ ներկայացնեմ հանձնաժողովում Թեկնածուի օգտին քվեարկած ձայները, որի մասնակցել են մեր ընդդիմադիր գործընկերները, ինչպես Վարգավաճ Հայաստանի, այնպես էլ Լուսավոր Հայաստանի, և միաձայն կողմ են քվեարկել Թեկնածուի օգտին։ Շնորհակալություն, եթե հարցեր կան, պատրաստ եմ պատասխանել։ Հարցերի համար հերթագրում։ Կան հարցեր, պարոն Մանուկյան, շնորհակալություն։ Այժմ կլսենք Թեկնածուին, ձայնը տրվում է հաշվեքնիչ պալատի անդամի Թեկնածու Կարեն Արուստամյանին։ Պարոն Արուստամյան, մինչև 20 րոպե ժամանակ ունեք։ Բարև ձեզ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել իմ քայլը խմբակցությանը հաշվեքնիչ պալատի անդամի պաշտոնում իմ թեկնածությունն առաջադրելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում նաև ազգային ժողովի ֆինանսավարկային, բյուջետային հանձնաժողովի, մշտական հանձնաժողովի ղեկավարությանը, անդամներին իմ թեկնածության շուրջ կառուցողական քննարկման համար։ Ինչպես նաև ձեզ, պարոն Մանուկյան, թեկնածությունս հանգամանորեն այստեղ ներկայացնելու համար։ Խորհրդարանական երկրում հաշվեքնիչ պալատը որպես անկախ կառույց ունի առանձնահատուկ դեր պարլամենտական վերահսկողության գործում։ Այդ իմաստով արդյունավետ հաշվեքնությունը ենթադրում է կոնկրետ դրական տեղաշարժեր հանրային հատվածում և քաղաքացու կյանքում։ Եվ ես որպես հաշվեքնիչ պալատի անդամի թեկնածու ընտրվելու դեպքում պատրաստական եմ մասնակցել և նոր շունչ հաղորդել այդ աշխատանքներին։ Մանդատ ստանալու դեպքում առաքելությունս տեսնում եմ պալատի անդամի լիազորություններով պայմանավորված հետևյալ երկու առանցքային դրույթներում։ Առաջինը՝ ինձ վերապահված հաշվեքնությունների համակարգման ընթացքում գիտելիքիս ու փորձիս առավելագույն ներդրումով ապահովել հաշվեքնության որակի նկատելի և շարունակական աճ։ Երկրորդը՝ հաշվի առնելով նախորդ տարիներին հաշվեքնիչ պալատի կարողությունների ուժեղացման ոլորտում ունեցածս կուտակածս փորձը նպաստել պալատի ինստիտուցիոնալ զարգացմանը։
հարգելի պատգամավորներ, նշված երկու ուղություններով գործնեություն ծավալելիս ինձ համար կարևոր հիմնական ուղենիշ են լինելու հետևյալ սկզբունքները և դրույթները։ Առաջինը և ամենագլխավորը, հաշվեքնիշ պալատը պետք է դառնա աուդիտի միջազգային ստանդարտներին համահունչ անկախ պետական մարմին։ Դա իհարկե հեշտ գործ չէ։ Դրան իներցիոն ճանապարհով հասնել հնարավոր էլ չէ։ Պետք է նախ և առաջ սկսել հաշվեքնիշ պալատի անկախության ամրապնդման միջոցառումներից։ Դա իրականացնելու համար անհրաժեշտ է հիմնովին կյանքի կոչել աուդիտի բարձրագույն մարմինների համար սահմանադիր նշանակություն ունեցող Լիմայի հռչակագրի, ինչպես նաև Մեխիկոյի հռչակագրի պատվիրանները։ Այնուհետև անհրաժեշտ է ձեռնարկել պալատի համբավի և վստահության աստիճանի բարձրացմանն ուղղված կոնկրետ քայլեր։ Մասնավորապես պետք է հիմնովին ներդնել փոփոխություն քաղաքացիների կյանքում հաշվեքնության միջոցով ինտոսայի 12 սկզբունքային ստանդարտը։ Բացի այդ, անհրաժեշտ է հետևողականորեն կիրառել հաշվեքնության վարքագծի կանոնները։ Հաշվեքնողները իրենց վարքագծով պետք է օրինակելի լինեն հանրային ծառայողների շրջանակում։ Պետք է ուժեղացնել նաև թափանցիկության, հաշվետողականության բաղադրիչը, հաշվեքնության արդյունքների վերաբերյալ եզրակացությունների և հաղորդման որակը էապես պետք է բարելավել։ Վերջապես հարկավոր է էլ ավելի բարձրացնել հաշվեքնիշ պալատի գործունեության որակի բաղադրիչը։ Այդ իմաստով կարևորում եմ ինտոսայի կողմից ընդունված աուդիտի բարձրագույն մարմիններում որակի հսկողություն ստանդարտի 140 ստանդարտի ներդրման աշխատանքները։ Հաշվեքնիշ պալատը պետք է նոր թափ հաղորդի նաև հակակոռուպցիոն պայքարի լայն ճակատին։ Այս առումով հարկավոր է բարելավել գլխավոր դատախազություն ուղարկելու ենթակա նյութերի չափորոշիչները։ Դրա համար պետք է հստակեցնել խարդախության հայտանիշները։ Դա պատկերացնում եմ խարդախության դասակարգչի մշակման և հաստատման ճանապարհով։ Ինչպես նաև առանձնահատուկ կարևորություն պետք է ունենա ոչ միայն ռեակտիվ, այլ պրոակտիվ գործունեությունը, միտված ոչ միայն արդեն տեղի ունեցած չարաշահումների արձանագրմանը, այլև դրանց կանխարգելմանը։ Հարգելի պատգամավորներ, հաշվեքնության ստանդարտացման գործընթացը պետք է կրի շարունակական բնույթ, ժամանակի ընթացքում ընդգրկելով բոլոր մակարդակները։ Պալատի աշխատանքում ստանդարտների ներդրումն ու կիրառումը չի կրում միայն ձևական բնույթ։ Այն նախ և առաջ բովանդակային նշանակության մարտահրավեր է։ Ստանդարտները հաշվեքնության ողջ գործընթացը կդարձնեն առավել չափելի և տեսանելի։ Այդ կերպ մենք որոշակի երաշխիքներ կունենանք, որ հաշվեքնության հնարավոր կամայականություններով պայմանավորված ռիսկերը իսպար վերացվելու են։ Հարգելի գործընկերներ, այո, պալատը տասնյակների ընթացքում կուտակել է որոշակի փորձառություն վերահսկողության դաշտում, արձանագրելով օրինականության և արժանահավատության հարցերի վերաբերող խախտումներ։ Այդուհանդերձ, հաշվեքնության դիսցիպլինար տեսակներին զուգահեռ պետք է ավելացնել որակական նշանակություն ունեցող հաշվեքնությունների թիվը, թեև ֆինանսաբյուջետային կարգապահության ապահովման ոլորտին այս կամ այն չափով առնչվող պետական մարմինները քիչ չեն, հանրային ռեսուրսների օգտագործման արդյունավետության գնահատման ոլորտում սահմանադրական մանդատով օժտված է միայն հաշվեքնիշ պալատը։ Այս հանգամանքը հաշվի առնելով, իմ տեսլականն է հաշվեքնիշ պալատը պետք է բազմապատկի իր ջանքերը կատարողականի հաշվեքնության ոլորտում։ Անշուշտ դա նպաստելու է հանրային ռեսուրսների խնայողաբար նպատակային օգտավետ արդյունավետ կառավարմանն ու օգտագործմանը։ Առհասարակ, առավել զարգացած են համարվում այն աուդիտի բարձրագույն մարմինները, որոնք ավելի շատ ռեսուրս են ուղում կատարողականի աուդիտներին, հաշվեքնություններին։ Այդ կերպ հաշվեքնողը վեր է հանում համակարգային խնդիրներ, նպատակ ունենալով հասնել հանրային հատվածում լավ կառավարում մակարդակին, այսպես կոչված good governance-ին։ Բացի այդ, կատարողականի հաշվեքնությամբ նրանք կարողանում են բացահայտել այն խութերը, որոնք պատճառ հետևանքային կապի մեջ են հնարավոր ձախողումների հետ։ Կարծում եմ, կատարողականի հաշվեքնության հենքի վրա կարող ենք քննարկել ռազմավարական աուդիտների իրականացման հնարավորությունը նույնպես, գնահատելով համապետական նշանակության ռազմավարական ծրագրերի իրագործումը և ազգային առանցքային ցուցանիշների ապահովումը։ Հարգելի պատգամավորներ,
Ըստ իս հաշվեքնիչ պալատը պետք է անմասն չմնա երկրում ընթացող թվայնացման ակտիվ պրոցեսներից։ Մի կողմից անհրաժեշտ է լինելու կիրառել IT լուծումներ հաշվեքնության արդյունավետությունը բարձրացնելու համար, եւ մյուս կողմից հաշվեքնիչ պալատը պետք է իր ուշադրության կենտրոնում պահի հանրային հատվածի թվային փոխակերպումների գործընթացը։ Եվ ուրեմն հաշվի առնելով հանրային հատվածի թվային տեխնոլոգիական ենթակառուցվածքում կատարված մեծածավալ բյուջետային ներդրումները եւ դրանց կարեւորությունը անվտանգային հարցերը, արդիական է դառնում IT աուդիտների իրականացումը նույնպես։ Բացի վերը նշվածներից ցանկանում եմ կարևորել նաև հաշվեքնությանը հաջորդող փուլի, այսպես կոչված follow-up համակարգի կատարելագործումը։ Շատ հստակ է, անգամ ամենավորակյալ հաշվեքնությունը գրոշի արժեք չի ունենա, եթե դրանից հետո չեն իրականացվելու քայլեր արձանագրված թերությունների շտկման եւ հանրային ֆինանսների արդյունավետության բարձրացման ուղղությամբ։ Այս առումով հատուկ ցանկանում եմ ընդգծել հաշվեքնիչ պալատ ազգային ժողով համագործակցության բացառիկ դերը, որն օգտակար է երկակի իմաստով։ Մի կողմից մեծացնելու ենք հաշվեքնության ազդեցությունը, մյուս կողմից պարլամենտական վերահսկողության արդյունավետությունը։ Այս իմաստով եղած իրավակարգավորումները չեն ապահովում լավագույն սպասումները։ Եվ սա հաշվեքնիչ պալատի մասին օրենքի առաջիկա համալիր բարեփոխումների շրջանակում նույնպես կարելի է քննարկել։ Եվս մի ուղղություն, որն իմ կարծիքով կարևոր է։ Հաշվեքնությունը պետք է լինի ժամանակին եւ տեղին։ Հաշվեքնիչ պալատը պետք է ականջալուր լինի ազգային ժողովի եւ հանրության սպասումներին, փոփոխվող միջավայրին եւ ցակող ռիսկերին։ Իր հաշվեքնությունը պետք է պլանավորի եւ իրականացնի այնպես, որպեսզի հիմնական շահառուները ժամանակին ստանան անկախ անաչառ տեղեկատվություն։ Այս իմաստով ռիսկերի գնահատման հիման վրա պլանավորվող հաշվեքնությանը զուգահեռ կարևորում եմ նաև հրատապ, այսպես կոչված ad-hoc հաշվեքնությունները, որը կոնկրետ վիճակից ելնելով կարող է նախաձեռնվել, եթե դրա անհրաժեշտությունը հանրության շրջանակներում դառնում է խիստ ակնհայտ։ Եվ վերջին հիմնադրույթը, որի մասին ցանկանում եմ խոսել, դա հաշվեքնիչ պալատում մասնագիտական կարողությունների եւ շարունակական զարգացման սկզբունքն է։ Պալատը պետք է շարունակաբար կատարելագործի իր մարկային ներուժը, հասնելով նրան, որ միջնաժամկետ հորիզոնում որակյալ հաշվեքնողը բարձր վարձատրության պատճառով կայթակղությամբ չլքի հաշվեքնիչ պալատը, իսկ բարձր վարձատրություն ստացող որակավորված մասնավոր աուդիտորը հաշվեքնիչ պալատում աշխատելու ցանկություն ունենա։ Այս իմաստով տեղին է հիշել կենտրոնական բանկի հաջողված փորձը՝ վարձատրության սահմանաչափերը զուգահեռելով եւ ինդեքսավորելով մասնավոր առևտրային բանկերում եղած մակարդակների հետ։ Համանման մին որևէ լուծում կարող ենք նաեւ կիրառել հաշվեքնիչ պալատում մասնավոր աուդիտորական կազմակերպությունների միջին աշխատավարձի սահմանաչափը ինդեքսավորելով նաեւ պալատում ունեցած չափերի հետ։ Հարգարժան պատգամավորներ, այս ամիսների ընթացքում, չնայած համավարակի եւ պատերազմական իրավիճակի առաջ բերած մարտահրավերներին, որպես հաշվեքնիչ պալատի անդամի ժամանակավոր պաշտոնակատար, իմ համակարգմամբ մշակվել է հաշվեքնիչ պալատի զարգացման նոր ռազմավարություն եւ 2020-2023 թվականների միջոցառումների պլան, ինչպես նաև մեկ տասնյակից ավելի մեթոդական եւ հայեցակարգային փաստաթղթեր։ Այդ ամենն ըստ էության հստակ եւ չափելի կերպով տալիս են վերոնշյալ եւ այլ ուղենիշերը կյանքի կոչելու ճանապարհային քարտեզ։ Այսպիսով վերահաստատում եմ հանձնառությունս մանդատ ստանալու դեպքում հետևականորեն նպաստել այդ նպատակների իրագործմանը, ինչի արդյունքում կունենանք հիրավի անկախ, արդյունավետ եւ վստահելի աուդիտի բարձրագույն մարմին, որը եւս մեկ բանալի կլինի մեր երկրի հաջողությունների համար։ Թերևս այսքանը, անհրաժեշտության դեպքում կարող եմ հավելյալ տեղեկություններ տրամադրել հարցու պատասխանի ձևաչափով։ Շնորհակալություն ուշադրության համար։ Ձեզ եւս շնորհակալություն, պարոն Արուստամյան։ Այժմ տեսնենք պատգամավորները իրենց հետաքրքրող հարցերը կարող են ձեզ ուղղել, հարցերի համար հերթագրում։ Աթևիկ Հայրապետյան,
Շնորհակալություն, պարոն Արուստամյան, շնորհակալ եմ ձեր ներածական խոսքի համար։ Դուք խոսեցիք, որ մշակել եք ռազմավարություններ նոր և որոշ հայեցակարգային փոփոխություններ եք նախատեսում։ Եթե հնարավոր է, թեկուզ այս կարճ ժամանակահատվածում նշեք, թե որոնք են դրանք, որոնք նախատեսում եք իրականացնել, այսինքն ինչ փոփոխություններ եք նախատեսել և այդ ռազմավարության մեջ ինչ նորարարական լուծումներ եք գտել, որ կարծում եք անհրաժեշտ է փոփոխություններ իրականացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Հայրապետյան, իսկապես կարևոր հարց եք բարձրացնում։ Պալատի զարգացման ռազմավարական ծրագիրը, որը մշակվեց և հաստատվեց այս տարի օգոստոս ամսին, ըստ էության ընդգրկում է պալատի ողջ գործունեության շրջանակը։ Բայց կուզենամ տեղեկացնել ձեզ, որ այդ ռազմավարությունը մշակվեց հաշվի առնելով դրան նախորդող որոշակի գնահատումներ և իրականացվեց լայնամասշտաբ գնահատում, գնահատվեց ամբողջ պալատի գործունեության լայն սպեկտրը և վերհանվեցին այն խութերը, թույլ կողմերը, այս ոտ վերլուծությունների միջոցով մենք կառուցեցինք նոր ռազմավարական նպատակներ, որն իր մեջ ընդգրկում է ստեյության և իրավական դաշտը, որով փորձ է կատարվելու նաև ամրապնդել հաշվեքնիշ պալատի անկախությունը, որով փորձ է կատարվելու նաև ավելի հստակեցնել, ավելի գործուն դարձնել հաշվետվողականության և թափանցիկության ու հրապարակայնության բաղադրիչները, փորձ է կատարվելու նաև այդ ռազմավարության միջոցով ներդնել հաշվեքնիշ պալատում որակի կառավարման համակարգ իր ենթակառուցվածքներով, որակի հսկողության, որակի հավաստիացման։ Այդ ռազմավարությունն ըստ էության նաև հնարավորություն է մեզ տալու զարգացնելու պալատի կարողությունները, պալատի կողմից իրականացված հաշվեքնությունները դարձնել ավելի գիտահեն։ Այդ ռազմավարական ուղղությունները նաև հնարավորություն են տալու պալատին ավելի ակտիվ, ավելի գործուն մասնակցություն ունենալ նաև հակակոռուպցիոն պայքարի լայն ճակատում։ Ըստ էության, տեսեք, 20 և 23 թվականների համար հստակ միջոցառումներ են նախատեսված, մի քանի տասնյակ, և այո, այդ միջոցառումներ են նաև իրենց բնույթով որոշակի ռեսուրսներ են պահանջում, և մենք արդեն նախաձեռնել ենք այս, ես իդեպ նշանակվել եմ 2020 թվականի ապրիլի 3-ից և այս ընթացքում նաև մեզ հաջողվեց նոր ծրագրեր հաստատել մեր միջազգային կառույցների, դոնոր ընկերությունների հետ և արդեն իսկ սկսել ենք շուտով, օրեր հետո լինելու է նաև պրեզենտացիա այդ նույն ռազմավարության, դիցուք Ամերիկայի Միացյալ Նահանգների հաշվետվողականության պետական գրասենյակի հետ մենք նախանշել ենք նոր մեծ ծրագիր USAID-ի աջակցությամբ, նրանք լայնամասշտաբ օգնելու են մեզ։ Մենք ունենք նաև պարոն Միրզոյանի դեպ Շվեդիայի աուդիտի բարձրագույն մարմնի հետ նոր համագործակցության ծրագիր, տեղյակ են, որ նաև ձեր այցից հետո ակտիվացել է երկկողմ հարաբերությունները և դա նույնպես քննարկվել է մեր ընթացքում, այսինքն կա բավականին լայն սպեկտր և ամենակարևորը, որ այդ ռազմավարությունը լինելու է ճկում, անհրաժեշտության դեպքում կկարողանանք նաև որոշ դիտարկումների հաշվին նորացնել, իհարկե նաև ձեր առաջարկությունները հաշվի առնելով։ Իսկապես, պարոն Արուստամյան, Շվեդիա կատարած իմ պաշտոնական այցի ընթացքում ես այցելել ենք ձեր հիշատակած ինստիտուտը, շատ բովանդակային քննարկում ենք ունեցել և տպավորիչ էր իհարկե իրանց և մեթոդաբանությունը և գործիքակազմը և առհասարակը և պայմանավորվել ենք այդ համագործակցության մասին, ուրախ եմ լսել, որ կայացել է այդ համագործակցությունը, արձագանքի հնարավորություն կա Տիկին Հայրապետյան համոզեք։ Շնորհակալություն, ես ևս ուրախ եմ լսելու, որ պարոն Միրզոյանի գլխավորությամբ նաև խորհրդարանական դիվանագիտությունը իր կարևոր դերակատարումն է ունեցել և ընդհանուր առմամբ ցանկանում եմ փաստել, որ հայեցակարգային և գործնական քայլերի համատեղումը իսկապես կարող է բերել ինստիտուցիոնալ կարողությունների զարգացմանը, ուստի ուրախ եմ նաև, որ դուք արձանագրեցիք, որ համապատասխան միջոցները ևս հավաքագրվել են, ուստի ընտրվելու դեպքում հաջողություն եմ մաղթում ձեզ այդ նպատակների իրագործման հարցում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեր գնահատականի համար, Տիկին Հայրապետյան, իրականում այդ փաստը թղթերը նաև ինձ մոտ են, իմ տրամադրության տակ են, կարող եմ նաև նիստից հետո փոխանակել, դա հարաբերակ, և ամենակարևորը, որ սա հարաբերակված է,
Գիտեք, շատ կարևոր է նշել, որ այս ռազմավարական պլանավորման առումով միգուցե նախկինում մենք նկատի ունեմ կառույցի նման ակտիվություն չի ունեցել եւ այս անգամ նաեւ ինքը համակարգ ունի իր մոնիտորինգի մեխանիզմը եւ ես հույսով եմ, ես անձամբ նույնիսկ վստահ եմ, որ հնարավորության դեպքում սա չի լինելու որևէ հերթական փաստաթուղթ, սա կյանքի է կոչվելու։ Շնորհակալություն։ Հագուի Թովմասյան։ Շնորհակալություն։ Պարոն Արստամյան, դուք ձեր խոսքում ասացիք հանրային վստահության մակարդակի բարձրացման մասին, որը շատ կարևոր է իհարկե, եւ նաեւ ընդգծեցիք, որ դատախազություն ուղարկվող գործերի սկզբունքները պատկերացնում ենք վերանայել, շատ կարևոր շեշտադրում է ստիս, հաշվի առնելով նաեւ այն փորձը, որ դուք կուտակել եք վերահսկիչ պալատում եւ օրինակելի աշխատանքը, որ մինչ այժմ կատարել եք, ես կուզենայի մի օրինակով մենք քննարկենք այս հարցի լուծումը, ինչպես եք պատկերացնում։ Մասնավորապես կհիշեք, որ 2013 թվականին հայտնի հայկական միրգ ծրագիրը, որ իրականացվել էր վերահսկիչ պալատը, որ բացահայտեց, շուրջ 10,000 տնկիներ էին, պատվաստանյութեր էին բերվել ընկուզենու, որոնք ամբողջությամբ փչացան հայկական միրգ ծրագրի իրականացման համար, ընկուզենի, ծիրան և դեղց արտադրելու համար Հայաստանում, ըստ էության մենք աֆրիկյան Զիմբաբվեից ինչ-որ ընկերության գումարներ էինք փոխանցել 295 միլիոն դրամ, որպեսզի կարողանայինք ինչ-որ